Հարմա կարքով Էդուարդ Շարմազանը։ Արգելի բարեկամներ, այս ուժ ու զորով չի, հլը մի ռոպե լսեք։ Մի վարք, պարոն Մարուկյան ջան, ես որ դուք… Ուրեմն հլը մի վարքյան, հելի պարոն Մարուկյան, ես խնդրում եմ կարկուկանում պապալիկ դալիճում։ Եվ որ դուք խոսում եք, ես ես խանգարում եմ, դե խնդրում եմ լսեք։ Ուրեմն 61 ձայն է եղել, Մախմուդյանը հայտարարում է, որ 62, Արփերի Հովհաննիսյանը 63, որոշում են ընդունվել է, ոչ չի եղել։ Ո՞վ է հայտարարում։ Ոչ մեկ, ոչ մի բան չի հայտարարում, որոշում են ընդունվել է։ Մի ռոպե։ Պարոն Փաշինյան, մի վարկյան հիմա ես ձեզ խոսք կտամ։ Այս պահին որից է մեկը չի հայտարարել, որ ինքը սխալմամբ կողմ է քվեարկել։ Եվ այդ առումով որոշումը ընդունվել է։ Եվ ասեք, վերջի ձայնն եմ տալի վարմակարգով։ Էլեկտրոնային համակարգա գործում, էլեկտրոնային համակարգը ցույց է տալիս, որ որոշումը չի ընդունվել։ Երկրորդը, ըստ ամենայնի պարոն Մահմուդյանի եւ պարոն Ազիզյանի բաները, կնոպկաները կարճ միացում ունեն, իրանք իրար փոխարեն են քվեարկում։ Եվ երրորդ էլ չեմ ասում, Գևոր Կոստանյանը ասում է սկզբունքորեն դեմ եմ եւ տաբլոն ցույց է տալիս, որ ինքը կողմ է քվեարկել։ Ոնց կա այդպես բանը լինի։ Շատ լավ։ Որպեսզի ամենի ճիշտ լինի, քվեարկությունը ուղղակի կրկնեք։ Տաբլոն ցույց է տալիս, որ չի որոշումը չի ընդունվել։ Միրոպե նախ միրոպե, ես խնդրում եմ հասարակությանը չհեղաթուրել, տաբլոն մեխանիկորեն ամփոփում է այն, ինչ որ իրեն մեջ գրանցված է, և այն, ինչ որ մենք գրավոր թողել ենք ձայները, դեռ նա չի տեղեկացված և չի կարող ամփոփել, և այն, որ պարոն Մախմուդյանը չի կարողացել գրանցել, նա նույնպես չի կարող ամփոփել։ Միանշանակ է, որ տաբլոն կամփոփեր, որ ձայները չի հերիքել, բայց երբ որ մենք փաստացի գումարում ենք այդ ձայները, եւ մենք տեսնում ենք, որ 63 ձայն բավական է, որպեսզի որոշումը ընդունվի։ Պարոն Կոստանյան, խնդրեմ։ Ուրա, շնորհակալ եմ։ Գիտեք, որպեսզի տարակարծություններ չլինի, ես կրկնեմ այն, ինչ ասացի։ Նախ, ես դեմ եմ սկզբունքորեն օրենքի այդ կարգավորմանը, բայց մենք պայմանավորվել ենք զեկուցողների հետ, որ երկրորդ ընթերցման ժամանակ, Պարոն Կոստանյանը ինչ ասել։ Լսեք, որ երկրորդ ընթերցման ժամանակ դա շտկվելու է, դրա համար ես կողմ եմ քվեարկում։ Այսինքն ես դեմ չեմ օրենքին, ես դեմ եմ օրենքի կոնկրետ կարգավորմանը, որը շտկվելու է առաջինից երկրորդի ընթացքում։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Միրզոյան, քվեարկության է դրվում կառավարության կողմից ներք… Ասեք, ինչ չի կա, բայց ինչ չի կա։ Մի ռոպե, նախ, եթե մենք ուզում ենք, մեկս մի ռոպե, ներողություն, եթե մենք ուզում ենք մեկս մյուսին լսենք, հարգենք, դուք հարցը բարձրացնում եք վերաբերյալ պարոն Կոստանյանի հայտարության, և հետո երբ որ պարոն Կոստանյանը վերցնում է վարման կարգով, որից է մեկը ձեզանից չի լսում, թե ինքը ինչ է բացատրում։ Հիմա ներողություն, ուրեմն ես տալիս եմ պարոն Միրզոյան ձեզ վարման կարգով, և դրանով ամփոփում ենք, այո, ես կհայտարեմ, դուք նորից վարմակարգով կասեք, ասեք, միացրեք։ Ուրեմն ոչ պարոն Մախմուդյանի քվեարկության հետ խնդիր կա, որովհետև մարդը կնոպք են, չի աշխատե կամ ինչ, նորմալ է, ոչ էլ պարոն Կոստանյանի դիրքորոշման հետ, պարզաբանեց, ես լսում էի, նորմալ է, խնդիրը Նապոլեոն Ազիզյանի քվեարկությունն է, որը կողմ է քվեարկել, բայց հայտարարել է, որ կողմ չէր քվեարկում, հայտարարեց 5 անգամ, և սա ակնհայտ ապօրինություն է, չի կարելի ես բան անել, կրկնեք քվեարկությունը։ Պարոն Զեյնալյան, ասեք վարման կարգով։ Վերջի անգամ տալիս եմ վարման կարգով և ամփոփում եմ, խնդրեմ պարոն Զեյնալյան։ Մախմուդյան, մնաս,
Միրոպե, պարոն Բաբլոյան։ Մենք պահանջում ենք, որպեսզի կրկնվի քվեարկությունը, որովհետև պարոն Ազիզյանն էլ չի, Նապոլեոն Ազիզյանն էլ չի քվեարկել, բացի դրանից, Արփինե Հովհաննիսյանը Հայաստան չի եկել, ծրարների վրա ոչ մի քնիք չկա փոստային, եւ բացի դրանից բոլոր ծրարները բացված են նախորոք, այնինչ պետք է բացված լինեն իմ, այսինքն Արփինե Հովհաննիսյանը ձայնը չի կարող գումարել։ Ես պահանջում եմ դնել նորից քվեարկության այս օրենքը։ Այո, նախ ամփոփում եմ եւ շարունակում ենք աշխատանքը, ամփոփում եմ, որպեսզի ոչ միայն միրոպե, ոչ միայն մենք որոշումը ճիշտ ընդունենք, այլ եւ հասարակությունը տեղյակ լինի, որ որեցե մի պատգամավոր չի հայտարարել, որ ինքը սխալ է քվեարկել, միայն պարոն Մահմուդյանի կոճակը ինքը հայտարարեց, որ չի աշխատել, եւ մենք տեսանք, հայտարարում է, որ կողմ է, եւ որոշումը ընդունվել է, քվեարկության է դրվում, քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված տեսչական մարմինների մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջի ընթերցումը ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կոմ 57 պարոն Մահմուդյանի կոճակը, որ չի աշխատում, 2 հոգի 3 60 կոմ 60 եւ Արփինե Հովհաննիսյան 61 կոմ 61 որոշումը ընդունվել է, քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության ընտանեկան օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին և կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը Բայմարոյան քվեարկության է դրվում հայտարարեմ կտամ ձայն Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության ընտանեկան օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծի փաթեթը առաջի ընթերցումը ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Վարման կարգի վերաբերյալ Նիկոլ Փաշինյան, ներողություն։ Ուրեմն քիչ առաջ, բոլորիս աչքի առաջ, ակնհայտ կեղծիքով, խորհրդանական մեծամասնությունը սղացրեց սամադրական կոչվող օրենքը, ինչը ցույց է տալիս, որ այս ամբողջ կենացները խորհրդանական երկիր անցնելու մասին, բարեփոխումների մասին, փոքրամասնությանը հնարավորություն տալու մասին, դրանք ընդամենը հերթական կեղծիքն են, հերթական կոմեդիան։ Այս պահին մենք դուրս ենք գալիս, որպեսզի այս կոմեդիա քվեարկությանը չմասնակցեն։ Վարման կարգով պան Շարմազանով։ Սիրելի այնակիցներ, ուրեմն այն ինչ ասում է ընդդիմությունը իրականության հետ որևէ առնչություն չունի, Նապոլեոն Ազիզյանը կողմ է քվեարկել, Արփինե Հովհաննիսյանը թողել է իր կողմ ստորագրությունը, պարոն Մահմուդյանն էլ, Հայտ Մահմուդյանն էլ հայտարարել, որ ինքը կողմ է։ Պարզ մաթեմատիկական հաշվարկ 63 ձայն, եթե այլ առաջարկա թող ասեն, Նապոլեոն Ազիզյանը չի հայտարել, որ ինքը սխալ է քվեարկել, վերջ, 63 կողմ, պարոն Բաբլոյան, շարունակեք աշխատելը, գնում են բարի ճանապարհ։